Հայելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, սիրելի երեխաներ, դուք այսօր շատ կարևոր նիստի եք ներկա գտնվում, կարծում եմ այստեղ հնչած ելույթները շատ կարևոր կլինեն ձեզ համար, հետագայում պատկերացում կազմելու համար, թե օրինակ ինչպիսի պատգամավոր պիտի լինել կամ ինչպիսի պատգամավոր պիտի չլինել եւ ընդհանրապես անդրադատության մասին։ Այսօր այս դահլիճում մեր անդիմադիր գործընկերները, գործընկերներ ասելը մի քիչ արդեն չի համապատասխանում էությանը, բայց քանի որ այդպես է կոչվում, այդպես պիտի ասեմ, նորից ինչ որ սադրանք արեցին եւ ճողոպրեցին։ Ամեն անգամ գալիս են այստեղ, ինչ որ խառնակցությամբ են զբաղվում, հետո թողնում գնում են։ Դա արդեն գործելավոճը, որին սովորել ենք։ Բայց հետաքրքիրն այն է, որ ողջ քննարկման ընթացքում կարմիր թելով անցնում էր դատական իշխանության մասին նրանց աղճատված պատկերացումը։ Անընդհատ խոսվում էր, անընդհատ կրկնվում էր, որ Փաշինյանին պետք են դակող եւ ծառայող դատավորներ, որ որոշումները կայացվում են մի կետում, որ կալանավորման հրահանգներ են տրվում։ Ես հասկանում եմ, որ Սույն Տիկնայք եւ Պարոնայք ուզում էին, ապրել են մի այնպիսի տարիներ, որ այդպես է եղել, այո, որ դատավոր դառնալը որոշվում էր երկրի ղեկավարների աշխատասենյակներում, որ հրահանգներն իջեցվում էին կոնկրետ աշխատասենյակներից, բայց ուզում եմ նորից հիասթափեցնել նրանց, որ այդ տարիները վերջացել են։ Թեև իրենք չեն կարողանում հարմարվել, որովհետև չեն պատկերացնում, որ ոնց կարելի է լինել իշխանություն եւ հրամաններ չտալ, եւ չասել, սրան տարեք, փակեք, նրան բաց թողեք, այսինչ խոստացեք, ինչ որ բանով վախացրեք, հետո բաց թողեք։ Ճիշտ է, ձեր տարիների ժամանակ է եղել, մաթուն դատել եք 11 տարի, հետո գնացել եք, ասել եք կմտնես մեր կուսակցություն կամ այսինչ բանը կանես, քեզ բաց կթողենք։ Ձեր տարիներում եղել է, եւ այդ մարդիկ կան հիմա և պատմում են այդ մասին։ Ձեր գալիս են սելեկտիվ արդարադատությունից են խոսում, հետո բացում ենք միեդի որոշումները, մեկ էլ տեսնում ենք։ Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայում ինչ կա չկա խախտել եք։ Կյանքի իրավունք, ազատության եւ անձնական անձեռնմխելիության իրավունք, արդարադատական իրավունք, հավաքների ազատություն, արտահայտվելու իրավունք։ Ո՞վ է դրա հեղինակը։ Եվ հիմա եկել են այստեղ սրբի դեմքով խոսում են եւ քննադատում են այս իշխանությունները, Տիկնայք եւ Պարոնայք, հավատացեք, որ բոլորս հիշում ենք ինչ է տեղի ունեցել, եւ պետք չէ գալ այստեղ դատավորներին պիտակներ տալ, գալ այստեղ կանգնել դատավորներին ասել, խոսում են արդար դատավորների արդարությունից եւ այլ եւ այլ, եւ պատգամավորը ուղիղ վերաբերմունք է ցույց տալիս, գալիս կանգնում է դատավորի թեկնածուի դիմաց եւ ասում են նայիր աչքերիս մեջ։ Ինչ ասա նշանակում։ Ես կարծում եմ, այդտեղ էլի շատ մարդիկ կան, որոնք այդ ցանկությունը հիմա ունեն, որովհետև ամեն ձևով առնչվում են դատական իշխանության հետ, ամեն ձևով փորձում են դատական իշխանության հետ իրենց առնչությունները քաղաքականացնել, ամեն ձևով ուզում են իրենց կատարած նախկին հանցանքները գալ եւ քաղաքականացնել, բայց իզուր, որովհետև մենք հետևում ենք բոլոր գործընթացներին եւ բոլորը շատ լավ գիտենք ինչը ինչի մասին է։ Կամ գալիս են այստեղ, ասում են ակնհայտ ապօրինի որոշում կայացվեց։ Ո՞վ է այդ որոշել, որ ակնհայտ ազգային ժողովի պատգամավորը որոշեց, որ կատարվել է, ընդունվել է ակնհայտ ապօրինի որոշում։ Ես չգիտեմ, ազգային ժողովի պատգամավորը իրավունքի մեջ մտնում է գալ եւ դատական իշխանության որոշումները քննարկել այս ամբիոնից, տալով դատավորների անուններ, հետո բաներ են անում, դատավորների պաշտպանության կոմիտեներ են ստեղծում, ձեռքերը թերու է ինչ դատավորից, մեզ մեղադրում են դատական իշխանության գործերին խառնվելու մեջ, բայց իրենք ամբողջ օրը դատական իշխանության գործերին խառնված են, ամբողջ օրը։ Աբսուրդ, իրար չի համապատասխանում։ Կամ այստեղ սարքած կրկեսը, կոնկրետ եկավ մարդը, որոշեց, որ ինքը պետք է ինչ որ թատրոն տա, հա, հենց այդպես էլ կա, ու հա եկան, ոգևորվեցին, փրկեք, ժողովուրդ ջան, ամոթ, ուր եք հիմա, հիմա այստեղ կլինեիք, կգայիք ամբիոնից, կխոսեիք,
Կարծում եմ Սեյրան Օհանյանը մի փառահեղ ելույթ կունենար արդարդատաքննության մասին, վստահ եմ, որ կունենար։ Ո՞ւր եք, չեն եկել, որովհետև ասելիք չունեն։ Եվ ամենակարևորը, այդ միջադեպից հետո Գեղամ Մանուկյանը միջանցքում լրագրողների հետ նայում է տեսանյութը և զվարճանում։ Տեսանյութը կա համացանցում, բոլորը տեսել են, բոլորը կարող են տեսնել։ Մարդը զվարճանում է, նայելով տեսանյութը, իրար հետ քննարկում են, և ամենակարևոր, ասում է, այդ մետալայից կածելը այս անգամ էլ չկարողացա շուտ տամ։ Այսինքն, այս ամեն ինչը տենց որոշված էր, գանք, ստեղ գորգորան, գնանք, շուտ տանք, այս օրը չստացվեց, դե լավ, մի օր կստացվի, ոնց ուզում ալինի, մի բան էլ կհրահրենք։ Մենք այստեղ դատավորներ ենք ընտրում, Գեղամ Մանուկյանը երազում է մետալայից կածելը շուտ տալու մասին։ Ազգային ժողովի պատգամավոր, ով առավոտից իրիկու խոսում է օրենքից, օրինականությունից, այստեղից գալիս է թերթեր է թափահարում, հին ու նոր դաշնակցական պատմություններ է պատմում հոգեցունց, ազգային ժողովի դաշնակցական դաշնակ պատգամավորը, տենց ավելի ճիշտ կլինի։ Ես ներողություն եմ խնդրում մեր թեկնածուներից այս միջադեպի համար և պարոն Դանելյան, ներողություն եմ խնդրում այս միջադեպի համար և ընդհանրապես, իհարկե ներողությունը պիտի իրենք խնդրեին, բայց իրենք հաստատ չեն խնդրի, ես դժվար։ Այսքանը, շնորհակալություն։